Արվեստը լայն, համով ջուր, պատմականախ պյուրից։ Չէ, Արցախի թեմային անդրադառնալը ձեր նախագիծը, որը որ շրջանառությունից դուրս է եկել, հիշում եմ, որ իշխանությունը չմերժեց, բայց այս շրջանառությունից անեն քննարկենք, հիմա այս քննարկումների արդյունքում ինչ կարող է փոխվել, հնարավոր է այն նորից ընդունվի եւ այդպես էլ զոհվածների հարազատների կապած երաշխիքները ավելի տեսեք, ամենակարևորը, որ քննարկման ընթացքում այսօրվա, որին հրավիրել էին նաև այն ծնողներին, հերոս տղերքի, որոնք այս ընթացքում իրենց առաջարկներով ներկայացել էին, տեսակետներ ունեին, իրենք ևս մասնակցեցին, և դա շատ կարևոր էր, որ պաշտպանության նախարարությունը և քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից, ովքեր ներկա էին, լսեն, որ իրականում ինչ տեսակետներ ու կարծիքներ կան, բայց ամենակարևորը իմ համար, որ բոլորը ընդունում են, որ նման օրենքի անհրաժեշտությունը կա, այն պետք է, որովհետև ծնողը, հերոսի ծնողը չպետք է այս կամ այն հարցը լուծելու համար այս գերատեսչության լաբիրինթոսներում մոլորվի։ Բայց խնդիրն այն է, որ մինչև այսօր եկան որոշումներ այդ սոցիալական ուղղվածության կապված պատերազմում զոհվածների ընտանիքների, անդամների, սոցիալական երաշխիքների, բայց այնքան ցակուցրիվ են, այնքան կիսատ, այնքան անկատարյալ, որ ծնողների մեծ ամասնությունը չգիտի, որ նման որոշումներ կան, որ իրենք ունեն նման արտոնություններ, իսկ ովքեր է, որ գիտեն, իրականացման ճանապարհին այնքան թղթարարության են հանդիպում, որ հրաժարվում են, և ծնողների համար ամենածանր բանը, գիտեք, որն է, որ երբ որ ինչ-որ հիվանդանոցի հետ կապված հարց է լինում, կամ չգիտեմ, բանկի հետ կապված հարց է լինում, կամ գույքահարկի հետ կապված հարց, ասում են, պարտադիր բերեք այդ թուղթը, որին անվանում են մահվան վկայականից ծնողները, չեն ուզում առնչվեն հերթական անգամ այդ թղթին, որովհետև այդ թուղթը իրենց նոր վիշտ ու տառապանք, ոնց որ նորից ապրես այդ ամեն ինչը։ Դրա համար ես առաջարկիս իմաստայությունը հենց նա է, որ ունենան կարգավիճակ, ունենան մի վկայական, որով բոլոր հարցերը լուծվեն, և ծնողներին ամեն անգամ չասեն այս թուղթը բեր, այն թուղթը բեր, այս արա, այն արա։ Այսինքն մեկ պատուհանից նախագծով դուք ինչ էիք առաջարկում, որ պետք է այսպես ստեղծվի մի մարմին, որտեղից այդ հարցերը բոլորը լուծումները գտնեն, անկախ նրանից, որ ոլորտից է։ Իհարկե, կառավարության ներկայացուցիչները տարբեր պատճառաբանություններով ասում են, որ դա հնարավոր չի, բայց այսօրվա քննարկումը ցույց տվեց, որ հնարավոր է, ուղղակի ցանկություն է պետք։ Այսինքն համաձայնություն կա ինչ-որ առնել։ Նախնական, այո, կա, ուղղակի պետք է ընդհանուր հայտարար գտնել, ինչքանով, որքանով, ոնց, ինչպես, որովհետև կան կետեր, որ ասում են, այսօր սա հնարավոր չի անել կամ հնարավոր է անել այսքան մասով, այստեղ մենք խնդիր չենք տեսնում, մեր համար կարևորը, որ լինի օրենքը, բոլոր այդ ամեն ինչը մեկ տեղվի, և ընտանիքը, հերոսի ընտանիքը ունենա մի դուր, որտեղ բացումա, և այդ հարցերի պատասխանը ինքը ստանա, և ոչ թե ուղարկում են այստեղ, այնտեղ տեղական ինքնակառավարման մարմնից նախարարություն, նախարարությունից չգիտեմ, եսի միջակը, այնտեղից էլ մի ուրիշ տեղ։ Այս խնդիրները լուծելու համար սա կարծում եմ պարտադիր է, անհրաժեշտ է, ու հուսով եմ Երեք Արցախի նախագահ Արեգ Հարությունյանը նշել է, որ երկխոսությունները արդյունք չեն տալիս, և Ադրբեջանը առաջարկում է, որ պետք է, պարտադրում է, որ պետք է կամ ինտեգրացիոն գործընթաց ինտեգրվեն, կամ պետք է կտրուկ միջոցների են դիմելու ադրբեջանցիները, և նա ասում է, եթե քաղաքացիների մեջ կան այդպիսի մարդիկ, ովքեր համաձայն են ինտեգրվելու ադրբեջանցիների հետ, կարող են իրենք այդպես համախմբվել, իրենց կարծիքը հայտնել ամեն դեպքում։ Ինչու է այդ դաշտը ստեղծում, որ նրանք արտահայտեն, եւ արդյոք կան Արցախում այդպիսի մարդիկ, որոնք ցանկանան Ադրբեջանը։ Կարևոր հարց տվեցիք, ուղղակի ես էլ Արայիկ Հարությունյանին հարցնում եմ, եթե դու նման հարցադրում ես անում, ի՞նչ նպատակ ես հետապնդում, պարզ է, չէ, որ Ադրբեջանը ինչ է երազում, մենք գիտենք, չէ, գաղտնիք չի ու Ադրբեջանի երազանքներն ու ցանկությունները, դրա մասին ինչու է բարձրաձայնում Արցախի ղեկավարը,
չէ, պետք է այդ հարցը մենք տանք, ինչու և ինչու այսօր, շատ պարս, բայց ես կուզեմ այդ հարցին հենց ինքը պատասխանի, ինքը այնտեղ է, որ այդ խնդիրները կարգավորի, ինքը Արցախի Հանրապետության նախագահն է, Արցախի Հանրապետության, եւ ոչ թե Ադրբեջանի ինչ-որ շրջանի հայերի միության նախագահն է, եւ ինքը այդ հարցադրումը անելու փոխարեն պարտավոր է սուսուփուս այդ անվտանգային խնդիրները լուծել։ Հիմա գիտեք, ոնց որ համեմատությունը մի քիչ շատ անհամատեղ է, բայց անեմ, գիտեք, ոնց որ Պաղեստինի ղեկավարը հայտարարությամբ հանդես գա, ասի, գիտեք, ժողովուրդ Իսրայելի նպատակը Պաղեստինը ընդգրկել Իսրայելի մեջ, հակառակ դեպքում ուզում են ուշ կիրառել, ոնց որ ինչ անենք, տեղն ու տեղը ինքը տեղ չէր լինի արդեն, որտեղ նախ որևէ մեկը նման հարցադրում չի անի, ինչ հարցադրում է, ես գիտեմ ցավոք սրտի ինչ նպատակ է հետապնդում նա։ Իսկ կասկածի տակ է դնում, որ նաև կան այդպիսի խմբեր Արցախում, որոնք դեմ չեն Ադրբեջանի ընդգրկելու։ Ոչ, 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 ինքը ուղղակի հոգեբանական ճնշում է գործադրում Արցախցիների վրա այդքան։ Եթե չեք ուզում պատերած, պետք է ինտեգրել։ Այո, միանշանակ ուրիշ բան մի մտածեք, թե չէ դուք որպես լրագրող, որպես հանրության ներկայացուցիչ այդ հարցին չեք տալիս։ Այսինքն վստահեք, որ չկա որևէ այդ տրամադրություն Արցախում, եթե զուտ էսպես։ Լավ, ենթադրենք կա, ենթադրենք կա, Հայաստանում էլ տարբեր է, Հայաստան մարդիկ կան, ասում են լավ կլինի միանանք Տաջիկստան, Ղրղստան միությանը, ինչ ուրեմն ասելու են եկեք վերցրեք իշխանությունը, կամ ասեն Թուրքիայում բաղչելին կամ չգիտեմ ով երազումա, որ մենք մտնենք Կարսի մարզի մեջ, Կարսի չգիտեմ նահանգի մեջ, ասելու ենք դե եթե նման տրամադրություններ կան եկեք, թե չէ Թուրքիան հարձակվելու, ասենք դա պետության ղեկավարի խոսալու տոնա, ինչա, լավ չէ, ուզում է մի բանով զբաղացնի կամ իր ներկայությունը ոնց որ կարևորի կամ անհրաժեշտ համարի, որ ինքը պետք է լինի, թող այլ բան գտներ ասել, դա ինչ բան ասել, ոչ կարելի 120 000 մարդու սարսափի մեջ, բայց եթե չհամաձայնվեք, պատրաստվում են ուժ գործադրել, ինչ դա ասելու բան է, լավ, բայց ես անկեղծ ասած արդեն ոնց որ հոգնում եմ այդ կարգի մարդկանց մեկնաբանելը, ուղղակի ցավն էնա, որ մենք ունենք այն ինչ ունենք, ու պետք է տանջվելով, տառապելով այս իրավիճակը փոխենք, որովհետև իրոք պետության ղեկավարին, իսկ Արցախի Հանրապետությունը իմ համար և Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության քաղաքացիների մեծամասնության համար պետություն է, ճիշտ է վիրավոր տարածքային կորուստներով, բայց այդ պետությունը ինչ-որ օրենք ընդունել են, որ Արցախի Հանրապետությունը հրաժարվել է իր օրենքներից և ինքնիշխանություն, չի եղել, չէ նման բան։ Պարոն Ազեն, Արայք Հարությունյան այս հայտարարությունը նաև ռուս խաղաղապահներին, այսինքն Ռուսաստանին չի թիրախավորում, իրենք են անվտանգության երաշխավոր այս պահին, և ասում է, որ գիտեք, եթե չհամաձայնվենք, կհարցակվենք, ոչ չասնեն, այսինքն ինչ է… Ոչ, ինքը, ես չեմ ուզում պարզեցնել, բայց ավելի պարզ ասեմ, ինքը թաքնվելով ռուս խաղաղապահների թիկունքում, թիրախավորելով նաև ռուս խաղաղապահներին իր անզգուշ արտահայտություններով և հայտարարությամբ, ուղղակի արցախցիների վրա հոգեբանական ճնշում է գործադրում, իր ներկայությունը Արցախի նախագահի աթոռի վրա կարևորելու, արժևորելու և իմաստավորելու համար, ընդամենը այսքան, և հետագա որոշ իր պլանավորած զիջումները անելիս, ասի այ որ սա չանենք, այն նրանց այն մեծ զիջումը պիտի անենք, բայց քանի որ ես եմ, մենք արեցինք սա, տվեցինք մեր երկու կուկուներին, փրկեցինք ծառի բունը կամ փչակը կամ փչակի վրայի բույնը, այսպիսի մի անհետ հայտարարություն է, ուղղակի ես ուզում եմ, որ և Արցախի ժողովուրդը, և Սյունիքի, և Գեղարքունիքի, Հայաստանի բոլոր մարզերի բնակչությունը հասկանա, որ իրավիճակը սարսափելի չի, որ իրավիճակը մենք այն կարգավիճակը չունենք, որ Ադրբեջանն ու Թուրքիան մեզ բոանի, մենք վախից հանձնվենք, այսինքն մեզ այդպես ցանկանում են տրամադրել, որ գիտեք այդպես է,
Ես ձեզ վստահեցնում եմ, Ադրբեջանի բանակը քայքայված, թույլ, հալի ծնգած բանակ է եւ մեծ պոտենցիալ ունի որևէ լուրջ գործողության անել։ Թուրքիանը այսօր տնտեսական հսկայական խնդիրների մեջ կորած է։ Իսկ ռազմական էսկալացիա հնարավոր չի։ Ես ասում եմ, ես պատասխանատվությամբ ասում եմ, մեծ, եթե խոսքը մեծ ռազմական գործողությունների մասին է, ես դա բացառում եմ։ Մանր մունրներ, ինչպես այն մարդասպանությունը, որ տեղի ունեցավ Արցախում, այո, ես չեմ բացառում։ Դրա համար դու պետք է լինես զգոն, աչալուրջ եւ քո խնդիրները կատարես, եւ մեր զինվորականների մեծ ամասնությունը այսօր ամենա բարդ պայմաններում ձների մեջ, սարերի եզրին կանգնած, գագաթներին կանգնած այդ խնդիրը լուծում է։ Չի կարելի արժեզարկել մեր զինվորի ու զինվորականին, անթադ ներկայացնելով, որ գիտեք, Ադրբեջանը մենք էլ ենք շատ բան ուզում։ Արայիկ Հարությունյանը լավ կլիներ այդ հայտարարությունը անելու համար Ադրբեջանից պահանջել հետ վերադարձնել Շուշիի ու Ադրուտի շրջանները, Մարտունու շրջանը։ Այ իրանք ոչ չեմ համ, այդ բոլոր ասում բանակցում ենք, իրանք ես են ասում, թող ինքն էլ այդ ասի։ Բա լեզու չունի, լեզու էլ չունի։ Համարել, որ բանակցությունները ավարտվեցին, երբ խոսություն Ստեփանակերտ Բաքու չի սպասում, որովհետև Ադրբեջանը արդեն պահանջներ է ներկայացնում, եթե բանակցային գործընթացը չվերացնում։ Բանակցությունները անխուսափելի են, որքան էլ Ադրբեջանը դրանից խուսափի, որքան էլ խուսափի, դրանք անխուսափելի են։ Ստեփանակերտ Բաքու կարծես։ Իհարկե, իհարկե, դա անխուսափելի է, ուղղակի հիմա այս ինչ որ տեղի ունենում կամ ունեցավ, ես բանակցություն չեմ համարի, սա տեխնիկական խնդիրներ լուծող ինչ որ քննարկում հանդիպումը, սա բանակցություններ չի։ Այ բանակցությունը այն կլինի, երբ որ նստեն, որոշեն Արցախի սահմանները որտեղով պիտի անցնի։ Արցախի անկախությունը Ադրբեջանը երբ պետք է ճանաչի։ Մի քիչ պետք է, գիտեք, 30 տարի Ադրբեջանը շատ ավելի վատ ու ծանր վիճակի մեջ էր, բայց իրենց մոտ նման տրամադրություններ ու հայտարարություններ պաշտոնյաները չէին անում, չէին գալիս ասում հայերը պահանջում են գանձակը, ասում էին հայեր, ետ վերադարձրեք Ֆիզուլին, կամ ամեն հարթակ օգտագործում էին, ասում էին Հայաստանը օկուպացրել է Ադրբեջանի 20%-ը։ Է, մենք ինչու չենք ասում, որ Ադրբեջանը օկուպացրել է Արցախի Մարտունու շրջանի մի մասը, ամբողջ Ադրուտի շրջանը, Շուշիի շրջանի մի մասը։ Է, մենք էլ թող սա ասենք, բա Արցախի ղեկավարության խնդիրը որն է, մարդկանց հուսահատության հասցնելը, որ շուտով ճանապարհը բացվի, նայեն, հաշվեն, տեսնեն մի օրում քանի մեքենա է դուրս գալու, բայց ես ասեմ, որ ես վստահ եմ, իհարկե կարող են առանձին դեպքեր լինել, բայց արցախցիները ամուր կմնան իրենց հողում ու Արցախը կապրի ու կլինի հայկական։ Դրանում մենք բոլորս մեր մասնիկը պետք է